Star News-ը սիրով ձեզ է ներկայացնում այն հայտնիներին, ովքեր նախորդ շաբաթ նշել են իրենց տարեդարձերը և իրենց կյանքում տեղ գտած ամենակարևոր իրադարձությունները։ Երբ ընտանիքում զավակ է ծնվում, կարծես ծնողների կյանքը 180 աստիճանով փոխվում է։ Արփի Գաբրիելյանն ու Միրան Ծառուկյանը երեք նշել են իրենց որդու 1 ամյակը։ Նրանք հաճախ են տեղադրում լուսանկարներ, վիդեոհոլովակներ, թե ինչպես են ժամանակն անցկացնում և նույնիսկ հարցազրույց տալիս նշում են, որ ամեն ժամը շտապում են տուն, որպեսզի ավելի շատ ժամանակ անցկացնեն իրենց որդու Ռոբերտի հետ։ Իհարկե ծննդյան տարեդարձերը հետաքրքիր և գունեղ նշելը արդեն իսկ սովորություն է դարձել մեզ մոտ, բայց ամենակարևորը հենց հայի համար իսկական քրիստոնյա դառնալն է։ Մկրտությունը հենց դա է վկայում։ Ծննդյան տարեդարձը նշելուց զատ ծնողները որոշել են միանգամից մկրտել իրենց որդուն և դարձնել իսկական քրիստոնյա։ Ամբողջ երեկոյի ընթացքում հետաքրքիր պահերը անպակաս են եղել, ինչպես նաև ծնողների հուզմունքն է նկատվել, և այդ ամենը վիդեոհոլովակի տեսքով ձեզ ենք ներկայացնում։ Միրան Ծառուկյանն ու Արփի Գաբրիելյանը այսօր նշում են իրենց որդու Ռոբերտի ծննդյան 1 տարին։ Երեկոյան Արփին իր սոցիալական էջերից մեկում հրապարակել էր մի հոլովակ, որտեղ փոքրիկ Ռոբը փորձում էր փչել ծննդյան մոմը։ Այսօր արդեն զույգի սոցիալական էջերից պարզ է դառնում այն, որ ծննդյան տոնին զուգահեռ նաև նրանք կնքում են Ռոբին։ Star News-ը սիրով շնորհավորում է և ներկայացնում կադրեր այս գեղեցիկ օրվանից։ Խոսելով փոքրիկների և նրանց ծննդյան տարեդարձերի մասին, հերթը հասավ նաև Գոհար Ավետիսյանի որդուն Գասպարին, կամ ինչպես բոլորն են ասում Գասպարչիկին, և ոչ միայն նրա, այլ նաև Գոհար Ավետիսյանի, պարզվում է մայր և որդի իրար հաջորդող օրերին նշում են իրենց ծննդյան տարեդարձերը։ Դե իհարկե Գոհար Ավետիսյանին բնորոշ ձևով ամեն ինչ եղել է իր տեղում, հետաքրքիր զարդարանքները, հյուրասիրությունը, իհարկե հետաքրքիր հյուրերը,
երգիչները, որոնք իհարկե մեր հայտնիներն են եղել, գունավորել են օրը եւ դարձրել այն հեքիաթային։ Իսկ թե ինչպես է անցել, ինչ ճանակնկալներ են եղել, ինչպես են հյուրերը նշել ու շնորհավորել Գոհարին ու Գասպարին, հետաքրքիր վիդեոհոլովակներում ձեզ ենք ներկայացնում։ Նշեմ նաեւ, որ Գոհար Ավետիսյանը ընկերների կողմից ստացել է մի հետաքրքիր ճանակնկալ, որից ուղակի շոկահարվել է։ Իսկ թե որն է եղել այդ ճանակնկալը, կրկին վիդեոհոլովակներում կտեսնեք։ Это самое доброе утро. Давай. Ударь его, давай. Молодец, молодец. Давай, давай. Все, как я научила. Я тебя. С днем рождения тебя. Тебя, Господчик. С днем рождения тебя. Жаркая вечеринка. Ты готова, Толь? Будешь с нами плясать? Ну, конечно. Зажигать. Красотка. Вы, мамы, посмотрите, какие шикарные. Красивые. Где ваши аплодисменты? В очках никого никогда не видел, что ли, господа? Все, все. Это все мы для тебя организовали, чтобы ты свой праздник на всю жизнь запомнил. Поздравляю! Громче, Авали Барта, Жоваурджан! С днем рождения, Гаспар! Целый год! Уже целый год! Լինել լավ ընկեր, լավ ռեժիսոր եւ իհարկե համերաշխ աշխատել մի թիմում, դա բոլորին իհարկե չի հաջողվում։
Սակայն Ելենա Արշակյանը այն քիչ ռեժիսորներից է, ով ոչ միայն բազմաթիվ սերիալներ է նկարահանում և դերասաններին հնարավորություն է տալիս, ինչ որ չափ երևալու և առաջ գնալու, նա նաև պարզվում է լավ ընկեր է, այնքան լավ, որ որոշում են նրա փոխարեն ծննդյան տարեդարձը նշել ընկերները։ Ըստ Ելենայի խոսքերին, նա չի ցանկացել նշել ծննդյան տարեդարձը այդքան մեծ շրջապատում, սակայն, ինչպես ասում են, անակնկալները միշտ էլ անսպասելի են լինում։ Իսկ թե ինչ անակնկալներ են եղել ում կողմից կամ ինչպես է անցել նրա տարեդարձը, ինչ խնդիրներ են եղել, ստորև ձեզ ենք ներկայացնում։ Ռեժիսոր, պրոդյուսեր Ելենա Արշակյանը երեք նշում էր իր տարեդարձը, ինչպես երևում է նրա Instagram-յան էջի սթորիներից, այն սովորականի նման չի անցել։ Ես ծննդյանս օրը որոշել էի անցկացնել մեր ամառանոցում, շատ նեղ ընտանեկան միջավայրում, մեկ էլ հայտնվում է երկու նկարանով խումբս դերասաններով։ Իրականում ահավոր վատ դրության մեջ հայտնվեցի, որովհետև հնարավորություն չունեի հյուրեր ընդունելու, ոչ սպասք, ոչ սնունդ, ոչ աթոր, ոչ սեղան, բայց… Ինչպես երևում է, Ելենայի հյուրերը իրենց հետ ամեն ինչ բերել էին, և ծննդյան անակնկալն էլ կարծես թե լիարժեք ստացված էր։ Star News-ը ևս շնորհավորում է և ներկայացնում ծննդյան օրվանից կադրեր։ Նելսոն, քեզ տենանք։ Այո, այո։ Ուրախ իրադարձություններն ու առիթները պակաս չեն մնում նաև Ռիփսի Մեհակոբյանի և Մարտին Մկրտչյանի կյանքից։ Վերջիններս բնակություն են հաստատում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նաև սպասում են իրենց երկրորդ զավակի լույս աշխարհ գալուն։ Դե իհարկե, բալիկի ծնունդով բնականաբար նրանց կյանքը ևս շրջադարձային եղավ և փոխվեց դեպի ավելի լավը։ Իսկ թե ինչպես կամ ոնց, դա հետագայում Star News-ը ձեզ կներկայացնի։ Իսկ այժմ Star News-ի ամբողջ անձնակազմը միանում է բոլորի շնորհավորանքներին և շնորհավորում այս զույգին իրենց ամուսնության 8-րդ ամյակի կապակցությամբ, մաղթում հարատև սեր և երջանկություն։